ես երբեք հիմնադրել։ Մի ամիս 10 օր առաջ ենք բերել Հոլանդիայից։ Իսկ շինությունը երբ եք կառուցել։ Շինությունը վերջացրել եմ անցյալ տարի սեպտեմբերին կամ օգոստոսին։ Մեր ծրագրից օգտվել եք։ Սա իշխան ծրագիր կա, մրա բոլորից օգտվել եմ։ Այսինքն հələ տպավորություն գլխաքանակը նոր է։ Մի ամիս շաբաթ, մի ամիս 10 օր։ Հիմա բանը մսատու թե կաթնոտու։ Քանի գլուխ է։ 16։ 266։ Այս բանի ոլորտում առաջինը կլինի, Անասնաբուծության։ Չէ, առաջինն է։ Հողերի այս ճանապարհի սկզբում օրինակ ջերմոց կար, Վարդեր։ Հա, լավ է, գյուղատնտեսության ոլորտում է։ Դա շատ լավ։ Օգտվել են 50% գովի փոխհատուցում, 40% անասունների գնի փոխհատուցում, բազմաթիվ սարքեր են գնել, Այսինքն ծրագիրը լավն է։ Այո, շատ լավն է։ Շատ լավ։ Բան չի չեն շատ օգտվում։ Չգիտեմ, ես պատրաստվում եմ էլի օգտվել։ Ճիշտ եք անում։ Ճիշտ եք անում։ Մենք հիմա բան ենք անում, մենք պետք է մասշտաբներն ենք մեծացնենք։ Թող մարդիկ ներդրում անեն, աշխատեն, ինչ կա։ Լիզինգ ծրագրից էլ եմ օգտվել, ինչքան Բա որտեղ են գտնվելու կովերը։ Բայց կարող նրանք չգիտեմ, Այսինքն սեփարանի սահմանային հատվածն է։ Օգոստոսից հետո նոր սկսի աշխատել։ Կարծում եմ մայիսի վերջում եմ, երբ են, արդեն միանգամից պատրաստ։